Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի կենտրոնական շարքմշրջաններուն ցույն և ցուրտերու պատճառով փակվել են գերթական հաստատությունները։ Մենք շատ շուտով աշխարհի նոր անակնկալ դիմադուցենք, Աննա Հակոբյանը, Ժնևի մեջ։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու Սենատը հաստատել է Լին Թրեյսի թեկնածությունը Հայաստանի Հանրապետության մեջ Ամերիկյան Միացյալ Նահանգներու Թեսպանի պաշտոնին։ Լավրով, Մոսկվան կշարունակի աջակցել Բաքվի և Երևանի միջև ուղիղ երկխոսության։ Ֆրանսիայի իշխանությունները գոչերած են ցուցարարներուն հրաժարի սեպտեմբերի 15-ի փոխի ցույցերեն։ Թուրքիան ձերբակալված լրակրողներու թիվով առաջադարն է աշխարհի 3-ին։ Կիևի Սոֆիայի դաջարի մեջ օծված խաչքարը իր դեղը կտավ ասկային առաքելոցին մեջ։ Դեղացած ցույցին պատճառով երկու օրեի վեր փակեն Արեմտյան Հայաստանի կենտրոնական շրջաններու քանի մտասնյակ միջգյուղական ճամփաները, մասնավորապես Բունգելու շրջանի և Սարեղամիշի մեջ։ Անանցնալի ճամփաները աստեր են նաև գրթական հաստատություններ հաջախելու վրա, շատ դպրոցներ փակեն։ Տեղական մարզային իշխանությունները կփոխանցեն, որ ցույցի մաքրման աշխատանքները կդարվին, բայց անփարեն նվաստ եղանակին պատճառով անոնք ավարտին կհասցվին միայն երկու օրեն։ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնակատարի դիգին Իմ Քայլը և City of Smile բարեկորձական հիմնադրամներու հոգապարծուներու խորհուրդների նախագահ Աննա Հակոբյանի այցը Զվիցերիո համատաշնությունը սկսած է սեպտեմբերի 12-ին Ժնևի Սուրբ Հակոբ եկեղեցի այցելությամբ, որուն հաջորդած է Ժնևի հայկական գետրոնին մեջ անոր հանդիպումը հայ համայնքի 100-ը ավելի ներկայացուցիչներուն հետ։ Ինչպես կհայտնեն Աննա Հակոբյանի գրասենյակի մամուլի ծառայության են, հանդիպման ներկա էր Ֆրանկ Մուլերի գործարանի սեփականադեր Վարդան Սրմակեշը, Ժնևի Վեբստերի համասարանի տասախոս Ռուբեն Ինջիկյանը, պատմապան Վիքեն Չրթյանն ու համայնքի այլ հայտնի հասարակական մշակութային գործիչները։ Ես ոչ մեկ վարգյան կգասկածեմ, որ մենք մեր խնդիրները կլուծենք նույնքան հաջող, սիրո և համերաշխության մթնոլորտի մեջ։ Ես հիմա հյուր եկած եմ երկիրը, որ աշխարհի ամենապարեգեցիկ երկիրներեն մեկն է, ուր գրեթե չգան աղքատներ կամ քորձազուրկեր, ուր ամեն ինչ կփայլի և բոլոր պայմանները կան երջանի գաբրելու համար։ Եվ ես ճանապարհին երկինքեն աշխատող վայրը դիտելով կմտածեի, իսկ ինչու չի գնար Հայաստանը ըլլալ այնպիսին, ըսացի Աննա Հակոբյանը, վստահություն հայտնելով, որ զարգացած ու բարեգեցիկ երկիր ունենալու հերանգարին Թավշյա հեղափոխության են հետո բոլորը գավադան, որոնց շարքին աշխարհով մեկ սփռված մեր հայրենագիտները։ Ամերիկյան Միացյալ Նահանգներու Սենատի արտաքին հարաբերություններու հանձնաժողովը հաստատել է Լին Թրեյսի թեկնածությունը Հայաստանի մեջ և Էրլի Լիցենբերգի թեկնածությունը Ադրբեջանի մեջ Միացյալ Նահանգներու Թեսպաններու պաշտոնին։ Այսօր մասին news.am-ը կդեղեկանա Ամերիկայի հայթադի հանձնախումբի Facebook-յան էջեն։ Ըստ հաղորդակրության որոշումը ընդունվել է Ամերիկայի հայթադի հանձնախումբի կողմի աջակցություն վայելող Ամերիկյան Միացյալ Նահանգներու մեջ Ադրբեջանի Թեսպանի թեկնածուի պաշտոնի ստացման հետաձգումեն հետո, որպեսի սենատորներուն հնարավորություն դրվի առավել հստակություն մտցնելու Ամերիկյան Միացյալ Նահանգներու նախագահի աստկային անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլտոնի անխոհեմ առաջարկին մեջ, որ կվերապերեր Ամերիկյան Միացյալ Նահանգներու կողմի Ադրբեջանի զենքի վաճարքին։ Ամերիկայի հայթադի հանձնախումբը անհամբեր կսպասե Թեսպանի պաշտոնին Թրեյսի թեկնածության հավանության և Հայաստանի մեջ անոր ծառայության անցնելուն, ուր անլավ հնարավորություն ունենա բարելավելու հայ-ամերիկյան ռազմավարական հարաբերությունները, նշված է հաղորդակրության մեջ։ Երեկ Բաքվի մեջ կայացել է Ռուսաստանի արտաքին գործոց նախարար Սերգեյ Լավրովի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հանդիպումը։ Հանդիպման ընթացքին գոմերը քննարկել են երկու երկիրներու միջև համագործակցությունը, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության ղարքավորումը։ Գցանգանք շարունակել նվաստել Երևանի ու Բաքվի միջև ուղիղ երկխոսության ղարքավորելու համար Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը, ՌԻԱ Նովոստին մեջբերած է Լավրովի խոսքը։ Նախադեպված են նաև փանակցություններ Ադրբեջանի արտաքին գործոց նախարար Էլմար Մամեթյարովին հետ։ Լավրովը Բաքվի մեջ մասնակից է Սևձովյան դնդեսական համագործակցության արտգործնախարարներու նիստին։ Ֆրանսիայի կառավարությունը գոչկնե տեղին պատկունավորներու շարժման մասնակիցներուն Ստրասբուրգի մեջ տեղի ունեցած հարձակման գաբակցությամբ ցույցեր չկատարելու հարաճիգա շաբաթ օրը սեպտեմբերի 15-ին։ Այսօր մասին, ինչպես կդեղեկացնի Արմեն Պրեսը, հայտարարած է Ֆրանսիայի նախարարներու գրասենյակի պաշտոնական ներկայացուցիչ Բենժամեն Քրյոն ելույթ ունենալով CNews հեռուստալիքի եթերով։ Ներգապուլին մենք որոշում չենք ընդունած արգելելու թեղին փաճկոններու ցույցերը, որոնք պետք է տեղի ունենան շաբաթ օրը, բայց մենք կոչ կնենք փողոքողներուն խելամիտ գտնվելու և ցույցեր չկատարելու, ասաց է Քրյոն։ Ցասումն արդահայտվել է և զայն լսեր են։ Էմանուել Մակրոնը պատասխաններ է անոր, ընդգծած է կառավարության ներկայացուցիչը։ Այժմ երկխոսության և գարձիկներու փոխանակման ժամանակն է, ասկ Ստրասբուրգի մեջ տեղի ունեցած սարսափին գրնապատասխան դալ միայն իր միասնությամբ, հայտարարած է ան։
Հրազենով զինված տղամարդը դեկտեմբերի 11-3-օյան հրաձգություն սարքած է Ստրասբուրգի կետրոնին Սուրբ Ծննդյան դոնավաճարի մեջ։ Վերջին դվյալներով հարձակման զոհ դարձած է 2 մարդ, 14 հոգի վիրավոր է։ Ոստիկանության առայժմ չի աջողաց բռնել հրաձիգին։ Ֆրանսիայի իշխանությունները դեղի ունեցած գծի դեն որպես ահաբեկչական գործողություն։ Գասկացյալը ձագումով Ստրասբուրգեն 29-ամյա տղամարդ է Շարիֆ անունով։ Ոստիկանության տեղեկատվության համաձայն ավելի վաղ անձերբակալման ենթակա էր սպանության հետ առնչության գասկածանքով, հաղորդած է ԴԱՍ-ը։ Ավելի ուշ ոստիկանությունը հայտարարեց, որ քնթակահարեր է Շարիֆ Շեգադին, որոնք գասկածին Ստրասբուրգի կետրոնի գրագելու մեջ։ Ռույթերսը գահայտնե, որ Ստրասբուրգի Լամեյնաու շրջանին առնվազն 3 կրագոց հնչած է։ Ոստիկանական աղբյուրը գահայտնե, որ Շարիֆ Շեգադը սպանվել է զինված սպաներու կողմէ։ Լրակրողներու պաշտպանության կոմիտեի հրապարակած զեկույցին համաձայն աշխարհի 351 ձերբակալված լրակրող կա, գահայտնե gazetekarinja.com-ը։ Ամերիկայի մեջ գործող լրակրողներու պաշտպանության կոմիտեին հրապարակել է ձերբակալված լրակրողներու վերապերյալ դարեկան զեկույցը։ Ըստ զեկույցին աշխարհի 351 ձերբակալված լրակրող կա։ Զեկույցով կնշվի, որ այս առումով Թուրքիան բավական ծանր թիրքերու վրա է։ Ռազմական հեղաշրջման փորձեն հետո երկրեն ներս լրատվամիջոցներու նկատմամբ ճնշումը ավելացած է։ 68 լրակրող ձերբակալվել է պետության թեմ գործունեության ծավալելու մեղադրանքով։ Այդ երկրի մեջ փակվել է 100-ը ավելի լրատվամիջոցներ։ Թեև կհայտարարվի, որ երկրի մեջ ձերբակալվածներու թիվը կհասնի 68-ի, միևնույնն է, իրական թիվերը ավելի շատ են։ Դիկրանագերդի անկախ լրակրողներու միության դվյալներով նոյեմբերին ձերբակալված լրակրողներուն թիվը հասած է 173-ի։ Կիևի Սոֆիայի դաջարի մեջ իրականացվել է հայկական խաչքարի օծման արարողություն, այնուհետև խաչքարի իր տեղը կդեր է ազգային արգելոցի քանցարանեն ներս։ Analytica.ua.net-ը կդեղեկացնե, որ խաչքարի օծման արարողությունը իրականացված է հայ արաքելական եկեղեցիի Ուկրանիոթեմի առաջնորդ Մարկոս Եպիսկոպոս Հովաննիսյանը։ Միջոցառման ներկայացած են Ուկրանիո խորհրդարանի պատգամավորներ, քաղաքական հասարակական գործիչներ, Ուկրանիո մեջ Հայաստանի դեսպանատան ներկայացուցիչներ, այն գազմագերբվեր է Ուկրանիո հայերու միության եւ ասկային արքելոցի ղեկավարության գոմե։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Նուբար համույթ։ Դեսալովական փոխտական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության Վաշտոնական Գայքեցեն։ Մնացեք խաղաղությամբ։